Ողջույն սիրելի բարեկամներ, Արցան հրապարակի եթերում հանդիպումն է, այսօր ես հյուրըմ կալել եմ Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Բագրատ Եսայանին, բարև ձեզ պարոն Եսայան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Եսայան, ուզում եմ մեր զրույցը սկսենք Պրահայում տեղի ունեցած եվրոպական ղեկավարների սամիտի արդյունքների, այսպես ասեմ, քննարկումից և որպես դրա այդ հանդիպման հետևանք քառակող հայտարարության ուրեմն դիտարկումից, որտեղ մասնակցում են Հայաստանի, Ֆրանսիայի, Ադրբեջանի ղեկավարները և Եվրոպայի խորհրդի ուրեմն նախագահը։ Քառակող հայտարարություն, որը վերաբերում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու։ Ինչպես է ձեզ պատկերացնում, ինչպես եք պատկերացնում այդ խաղաղությունը հենց այդ հայտարարության համատեքստում, որտեղ խոսվում է միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին։ Նախ կուզեի անդրադառնալ այն ձևաչափին հանդիպման, որը նշմարվեց Պրահայում Հայաստանի Հանրապետության փաստացի ղեկավարը խառնել է ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, թե երկրի ներսում, թե երկրի դրսում։ Այսօր բանակցությունները ընթանում են մի քանի ձևաչափերով, և սա իսկապես տարակուսանքի տեղիք է տալիս, ու պատահական չի այս հանդիպումների արձագանքը տարբեր կենտրոններում։ Մասնավորապես, եթե ուշադիր եք եղել Պրահայի հանդիպումից առաջ, հանդիպում եղավ անվտանգության խորհրդների քարտուղարների միջև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որի արդյունքով օրերս մի թուղթ հրապարակվեց, որը կարծես այդ հանդիպման ամփոփումն էր, ինչ խնդիրներ են դրվում այս ամերիկյան միջնորդությամբ կայացած հանդիպման մասով, և ինչու եմ սա կարևորում, որովհետև նաև հայտարարություններ եղան, որ կարծես արտգործնախարարությունը մասամբ դուրս է մղվում բանակցությունների առաջին պլանից, և առաջին պլան են գալիս անվտանգության խորհուրդները, որոնք դառնում են կոմունիկացիայի հիմնական խողովակներ երկու երկրների միջև, և բնականաբար երկրի ղեկավարները անձամբ իրենց բանակցություններով։ Եվ այստեղ կարծես մի ուրիշ ֆորմատ է նշմարվում բանակցությունների ամերիկյան միջնորդությամբ անվտանգության խորհուրդների միջև ուղղակի հարաբերությունները, որովհետև այն թուղթը, որը հրապարակվեց օրերս կայքերում և որի գոյությունը չեն հերքել առայժմ Հայաստանի առնվազն անվտանգության խորհրդից, շատ վտանգավոր ձևակերպումներ է պարունակում, մասնավորապես կետերից մեկում խոսվում է նախ տարածքային ամբողջականություն և այլն խաղաղության պայմանագիր մինչև տարեվերջ, դելիմիտացիա մինչև տարեվերջ, դելիմիտացիան ընդհանրապես, ես ձեզ ասեմ, խորհրդային միությունից Հայաստանի և Վրաստանի անկախանալուց հետո անցած 31 տարիների ընթացքում դելիմիտացիայի գործընթացը 31 տարի է ընթանում է և դեռևս չի ավարտվել։ Հիմա ամերիկյանը Վաշինգտոնում հանդիպումների ընթացքում մի կետ է արձանագրվել, որ դելիմիտացիան պետք է ավարտվի զուգահեռ աշխատանքները ընթանան զուգահեռ խաղաղության պայմանագրի բանակցությունների, և պետք է դելիմիտացիան ավարտվի մինչև տարեվերջ, այսինքն տարեվերջին մնացել է ընդամենը 2.5 ամիս, 2.5 ամսվա ընթացքում այդ բավականին երկար հայ-ադրբեջանական սահմանը վերջնականապես պետք է դելիմիտացիայի ենթարկվի։ Սա ենթադրում եմ, որ դելիմիտացիայի այն պահանջը, որը ներկայացվելու է Ադրբեջանի կողմից, անմռունչ ընդունվելու է, հորթի պես ընդունելու են նաև սրանք։ Հիմա այս Վաշինգտոնյան ֆորմատն է։ Դրանից առաջ, գիտեք, 2 տարի առաջ Մոսկվայում երկկողմ ֆորմատ էր ձևավորվել Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան ղեկավարների մակարդակով, այս բոլոր խոսակցությունները գնում էին այս ֆորմատով։ Դրանից հետո ձևավորվեց Բրյուսելյան ֆորմատը, որտեղ Շարլ Միշելի միջնորդությամբ հանդիպում էին ուղղակի երկու ղեկավարները, որը Բրյուսելյան ֆորմատն էր։ Հիմա ձևավորվում է այլ ֆորմատ,
Եվրոպայի նախաձեռնությունը Գերմանիայից վերցնող Ֆրանսիան նախաձեռնել է սամիթ այդ գագաթաժողովը, որի ընթացքում նաև այս հանդիպումն է նախատեսվել։ Այսինքն սա անհասկանալի Ֆրանսիայի մասնակցությամբ կամ Ֆրանսիայի միջնորդությամբ լրացուցիչ ֆորմատ է, կարծես բրյուսելյանի հավելված։ Թուրքիայի ներկայությունը։ Հայ-թուրքական երկկողմ հարաբերությունները նույնպես կարծես պարփակվեցին եվրոպական այս սամիտի շրջանակներում, ճիշտ է երկկողմ եղավ հանդիպումը, առաջին հանդիպումը, բայց նույնպես անհասկանալի ֆորմատ է, քանի որ ձևավորվում էր երեք գումարած երկու, չեմ մանում, տարբեր ֆորմատներով հանդիպումներ են նաև նախաձեռնվում Ռուսաստանի մասնակցությամբ որպես տարածաշրջանային ազդեցության երկիր, հիմա կարծես այդ ֆորմատն էլ է շրջանցվում և ուղղակի երկկողմ հարաբերությունների միջոցով է բանակցությունները վարվում։ Այսինքն իսկապես Հայաստանի արտաքին քաղաքականությանը հետևող որևէ մեկը, ներողություն, մոռացա, այս հանդիպումներին, Բրյուսելյան և Պրագայի հանդիպումների ֆորմատին, որտեղ հստակ արձանագրվեց խաղաղության օրակարգը, խաղաղության պայմանագրի մշակումը, արդեն տեքստի վրա աշխատանք և այլն, հստակ արձանագրվեց Մոսկվայի արձագանքը, որը շատ կոշտ էր, որը ասվեց, որ Բրյուսելյան այս ֆորմատով նաև օտար ուժերի ներկայությունը հայ-ադրբեջանական սահմանին ընդունելի չի Ռուսաստանի համար։ Հետևեց Իրանի արձագանքը, որ օտար ուժերի ներկայությունը տարածաշրջանում ընդունելի չի իր համար։ Ռուսաստանը ավելին հայտարարեց, Մարիա Զախարովան խոսնակը հայտարարեց, որ իրենք փոխանցել են համապարփակ իրենց առաջարկները Հայաստանի և Ադրբեջանի կողմերին։ Այսինքն այս աշխարհի նոր բաժանման տրամաբանության մեջ Հայաստանը դեսուդեն, այսինքն անգլուխ նավակի մեջ, ղեկավարումը կորցրած նավակի նման ընկել է տարբեր ալիքների մեջ և շպրտվում է մի կողմից մյուս կողմը, բացարձակապես որևէ ուղենիշ չունենալով։ Ունենալով միայն մի ուղենիշ, այս անձնավորության, չգիտեմ, ինչ ասեմ, անգլուխ հայտարարությունը, որևէ բանով փոփոխության չենթարկվող հայտարարությունը խաղաղության օրակարգը առաջ մղելու վերաբերյալ։ Առանց ուշադրություն դարձնելու խաղաղության օրակարգը արդյոք արդիական է։ Արդյոք խաղաղության օրակարգի մասին է խոսում Ալիևը, որի հետ ինքը ուզում է խաղաղ ապրել, թե նորից գնում են սպառնալիքները, նորից գնում է հարևան պետության ղեկավարի կողմից հայտարարություն, որ եթե Հայաստանը չգնա իր 5 պահանջների բավարարմանը, ինքը պատրաստ է նաև հետագայում ևս ռազմական բախումների և կոնֆլիկտների գնան։ Ուրեմն որևէ լավ բան, որևէ ֆորմատից սպասել հնարավոր չի, քանի դեռ հստակ նաև դիրքորոշում չի արտահայտված Հայաստանի իշխանության կողմից, վերջի վերջը որ ֆորմատով է բանակցությունը վարվում։ Հայաստանը ըստ էության, կամ այսպես ասեմ, Հայաստանի իշխող ուրեմն շրջանակները հստակ հայտարարեցին, որ Արցախը չի կարող լինել անկախ, այն պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Մոտավորապես այսպեսի մի բան, որ ուղղակի պիտի ձեռքերս լվանանք Արցախից և այս հարցը պիտի սրանով փակվի։ Բայց ես զարմանում եմ նույնիսկ այդ պարագայում, այդպիսի մտածողության պարագայում, թե ինչպես կարող է, ասենք, Հայաստանը բարձագույն ղեկավարությունը ինչ-որ պայմանագրերի հետևից գնալ կամ ինչ-որ բանակցությունների գնալ այն կողմերի հետ, որոնք այսօր պատրաստ են ուղղակի Արցախից հեռացնել ռուսական ուժերը այն վերջնականապես տնօրինելու համար և հաշվի չառնել Ռուսաստանի հանգամանք, ինչպես դուք հիմա ասեցիք, առանց Ռուսաստանի մասնակցության ֆորմատներ, որոնք այնուամենայնիվ միտված են ռուսական զորքերը կամ խաղաղապահներին վերջնականապես Արցախից դուրս հանելու։ Նախ երկու տեսանկյունից կուզենայի անդրադառնալ, ինչ մնում Արցախի համար ուրիշ։ Կուզեի երկու տեսանկյունից անդրադառնալ ձեր հարցին։ Առաջինը, ոչ միայն Արցախի հարցում հայտարարությունը եղավ ղեկավարության, այլև ուղղակի հայտարարություն եղավ վերջերս, կարծեմ այդ տղան զբաղեցնում է ինչ-որ պաշտոն
ազգային ժողովում, ինչ որ հանձնաժողովի նախագահ է, որը հայտարարեց, կարծեմ նախկինում դիջեյ է եղել, հայտարարեց, որ երևի դրանց անունները ես չակ չեմ տարբերում իրարից, որովհետև բոլորը նույն դեմքով են իմ համար, հայտարարեց, որ Հայաստանը որևէ ձևով չի կարող երաշխավոր լինել Արցախի հայության, անվտանգության և իրավունքների պաշտպանության։ Սա հասկանում եք, որ վերջին հայտարարությունն է, որ պետք է աներ որևէ իշխանություն հրաժարական տալուց առաջ։ Ուրեմն, այն, որ դուք ասում եք, որ որևէ շանս չկար եւ այլն, հայտնի ստախոսը, որը այսօր երկրի ղեկավարի պաշտոնն է զբաղեցնում, 18 թվականի մայիսի 1-ին եւ մայիսի 8-ին, երբ որ ընտրվում էր վարչապետ, հպարտությամբ հայտարարում էր, որ Հայաստանը երաշխավորն է Արցախի հայության, Արցախի հայության ինքնորոշման իրավունքի պաշտպանության եւ պետք է շարունակի, նույն բանը կարծես նրանց կառավարության ծրագրերում էր հայտարարվում, նույն բանը անցյալ տարվա նախընտրական շրջանում էր հայտարարվում, իհարկե հետեւյալ ձևակերպմամբ, որ պետք է Հայաստանը աչակցի Արցախին, բայց հստակ նշվում էր նաև կարգախոսը անջատում հանուն փրկության, այսինքն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ դրա հիմքով բանակցություններին գնալը 4.5 տարի առաջ սրանց հիմնահարցերից մեկն էր, որ եւ այդպես խափելով եկան իշխանության եւ հիմա հայտարարում են, որ գնում են խաղաղության, որ մենք որ երբևէ այդ անձնավորությունը, որ հիմա զբաղեցնում է վարչապետի պաշտոնը, երբևէ հնարավորություն չի եղել ապահովել Արցախի անկախությունը, որևէ երկիր պատրաստ չի եղել ճանաչել Արցախի անկախությունը, առավել եւս Հայաստանի մաս ճանաչել, այսինքն ինչ է նշանակում այս հայտարարությունը, կառավարության վերջին հաշվետվության մեջ դեռևս Արցախի ինքնորոշման իրավունքի հարցի առաջ մղելը սրանց բանն է եղել, հիմնադրույթներից մեկն է եղել, այսինքն այս վերջին հայտարարություններով իրենք ուղակի խոստովանում են, ինքնախոստովանական ցուցմունք են տալիս, որ 4.5 տարի առաջ դեռևս իրենք գիտեին, որ հանձնելու են Արցախը, իրենք գիտեին, որ պատերազմ է լինելու եւ պարտվելու են այդ պատերազմում, եւ հիմա նրանք իրական իրենց այլանդակ դեմքը, հակահայ դեմքը ցույց են տալիս, որ նրանք երբևէ չեն հավատացել, ավելին բոլոր ուժերով պայքարել են Արցախի ինքնորոշման իրավունքի դեմ։ Սա առաջին տեսանկյունն է, որով ուզում էի անդրադառնալ հարցին։ Հիմա այս արձագանքները Հայաստանի իշխանությունների, այս մոտեցումները ինչ արձագանք են գտնում աշխարհում կամ առնվազն տարածաշրջանի խաղացողների մոտ, Ռուսաստանը հստակ հայտարարում է, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք է հետաձգվի հակառակ եմ փաստաթղթի, որը հրապարակվել է, որտեղ պետք է Արցախի հարցը լուծվի հետևյալ ֆորմատով, Ադրբեջանը պետք է ներկայացուցիչ նշանակի, Արցախի էթնիկ փոքրամասնության ներկայացուցիչի հետ, ներկայացուցիչների հետ իրավունքների եւ անվտանգության հարցերը քննարկելու համար, այսինքն վերջնական փակվում է, այս բանակցությունների ֆորմատով պետք է լուծվի Արցախի բնակչության անվտանգության կամ չլուծվի անվտանգության եւ իրավունքների հարցը, շատ հնարավոր է բանակցությունների ընթացքում չլուծվի եւ ուղղակի ասեն, եթե չեք ճանաչում ձեզ որպես ադրբեջանի քաղաքացի, ուրեմն ճամպրուկը վերցրեք եւ Հայաստան այլապես կբնաջնջվեք։ Ուրեմն ամերիկյան փաստաթղթում սա է ֆիքսվում, ռուսները ռուսական առաջարկների մեջ գոնե հստակ ասվում է, որ կարգավիճակի հարցը պետք է հետաձգվի, եւ այստեղ գետնի վրա կա ռուսական խաղարար զորամիավորումը, որը ապահովում է գետնի վրա Արցախի հայության անվտանգությունը այս պահին, սա ռուսական արձագանքն է, իրանական արձագանքը շատ ավելի կոշտ է, շատ ավելի կոշտ է, որ որևէ տարածքի տարածքային ամբողջականության փոփոխություն, ուժերի փոփոխություն, հաստորեն տարածքային սահմանների փոփոխություն ընդունելի չի Իրանի համար, բայց սրանց իշխանությունը, երբ որ մենք ասում ենք
թուրք-ադրբեջանական դրածոներ, հենց դա նկատի ունենք, որ գնում են ոչ թե պոտենցիալ այս երկու երկրների տարածաշրջանային ստրատեգիական դաշնակիցների հայտարարությունների հետ, որպիսի իրենք էլ որպես կողմ փորձելով հենվել նրանց հայտարարությունների վրա պահպանեն հայկական շահերը, սրանք գնում են թուրքական և ադրբեջանական թշնամի կողմերի կողմից թելադրված օրակարգի լուծման ճանապարհով։ Սա ցույց է տալիս ուղղակի, որ սրանք սպասարկում են այս երկու երկրների, հարևան երկրների շահերը, ոչ թե փորձում են պաշտպանել հայկական շահը հենվելով մեր պոտենցիալ ստրատեգիական, այսպես ասենք, դաշնակիցների հայանպաստ հայտարարությունների գետնի վրա իրացնելու հնարավորություններ ուսումնասիրելով նրանց հետ փոխգործակցության ճանապարհով։ Պարոն, մենք հիմա ձեր խոսքում են դուք հիշատակեցիք, որ Պրահայում հայ-ադրբեջանական բանակցությունների հետ գործընթացին զուգահեռ կար նաև հայ-թուրքական, մասնավորապես Էրդողանի ներկայությամբ և հանդիպումը Փաշինյանի և Էրդողանի։ Այսինքն կար զուգահեռ գործընթացը և այդ բանակցություններից հետո Էրդողանը մի հետաքրքիր հայտարարություն արեց, նախորոք էլ մենք, նախկին տարիներին էլ լսել էինք այդ հայտարարությունը, որ հայ-թուրքական սահմանի բացումը կապված է հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ։ Էրդողանի վերջին հայտարարությունը հիշեցնեմ, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո կբացվի անմիջապես բառնել, անմիջապես կբացվի հայ-թուրքական ցամաքային, երկաթուղային և օթային սահմանը հայ-թուրքական։ Այո, սա հիմա Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղությունը դառնում է արդեն այստեղ հայ-թուրքական սահմանի բացման նախապայման, այո, այո, այն, նայեք, փորձ արվեց այս հողատուների վարչակազմի կողմից, փորձ արվեց և հիմնադիր հողատուների կողմից, փորձ արվեց նույնացնել 2009 թվականի անընդունելի իհարկե Ժնևյան գործընթացը, նույնացնել այն գործընթացի հետ, որի դրսևորումը եղավ Պրագայում, չեմ ասում գործընթացը սկսվեց, որովհետև դրսևորումը ունեցավ Պրագայում, բայց Պրագայում հստակ հայտարարվեց, որ կա նախապայման, մենք սահմանը կբացենք հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի կնքումից հետո, սա նախապայման է, և նախապայման է բնականաբար ադրբեջանական 5 պահանջները, այսինքն այս 5 պահանջների բավարարումը նախապայման է ոչ թե ոչ միայն Ադրբեջանի համար, այլև Թուրքիայի համար, որը նշանակում է ուղղակի Հայաստանի սուվերենության ոչնչացում, եթե ինչ-որ մեկը, նույնիսկ որևէ մեկի խելագար ուղեղով կարող է անցնել, որ 29,800 քառակուսի կիլոմետրի վրա կիլոմետրով խաղության պայմանագիր կնքեն Ադրբեջանի հետ, նրա ախորժակը կբավարարվի, սա ուղղակի ապուշության գագաթնակետն է, և երկրի ղեկավարը հայտարարել է այս ապուշության գագաթնակետը որպես իր քաղաքական կրեդո, հա, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համար։ Ուրեմն, սա, չգիտեմ, ինչ օրակարգի սպասարկում է արդեն։ Սա ոչ թե հայկական անժամանցելի իրավունքների, շահերի դավաճանություն է։ Սա ուղղակի Հայաստանի պետականության կործանմանը տանող հետևողական քայլերի իրացում է այս վարչակազմի կողմից իր ղեկավարի առաջնորդությամբ։ Հիմա ինչ ասվեց նաև Պրագայում, որ Թուրքիան շարունակելու է այն, ինչ որ արել է մինչև հիմա, այսինքն ինչ է արել մինչև հիմա, փակել է սահմանը, նախապայմաններ է դրել սահմանը բացելու համար, 20 թվականի պատերազմի ժամանակ ամբողջությամբ կանգնել է ցեղասպան Ադրբեջանի կողքին, մատակարարել է զենք զինամթերք, մասնագետներ, նրանց կողմից գործողությունների իրականացման կենտրոնակայանը եղել է Թուրքիայում և տեղականը եղել է Ադրբեջանում, բայց հիմնական կոորդինացումը եղել է Թուրքիայում, անոթաչուների, ինքնաթիռների, F-16-ների, որ տրամադրվել են Թուրքիայի, այսինքն Թուրքիան շարունակելու է այս քաղաքականությունը։ Ավելին, ընդամենը 3 կամ առաջին օրը Էրդողանը հայտարարեց, որ 21-րդ դարը լինելու է արդարության վերականգնման դար և թուրքական զարթոնքի դար։
Ինչ է նշանակում թուրքական լեզվով արտահայտված կամ թուրքական բերանով արտահայտված արդարության վերականգնումը, մենք շատ լավ գիտենք։ Մենք շատ լավ գիտենք մեծ թուրանական է դա։ Մեծ թուրանի վերականգնում, այդ ուղղությամբ գործնական քայլերը արդեն իրացվում են, իրացվել են վերջին տասնամյակների ընթացքում եւ այս ամեն ինչի տրամաբանության մեջ այս խեղճ ու կրակ գիքորի վիզը ծուռ, գլուխը բռնած, աչքերը փակած, կոպիտ ասած, կզած վիճակը Պրագայում կամ այլ բանակցությունների ընթացքում, եւ բայց միևնույնն է, ես ասում եմ, խելագարի համառությամբ դեպի կործանում տանող այս ճանապարհը հետևողականորեն իրացնել հայկական կոչվող իրենց իշխանության կողմից։ Իրականում թուրք-ադրբեջանական դրածո այս փոքր խմբակի կողմից։ Մենք անդադ ասում ենք, չենք հասկանում, թե այս լավը թողած ինչու են բադի հետևից գնում, բայց միևնույն ժամանակ, երբ որ մտածում ես, չի կարող նա այլտեղ գնա երևի, որովհետև հենց այն կողմի դրածոն է, որի հետևից գնում է։ Ես ուրիշ ինչ եզրակացնում։ Այսինքն իմ ամբողջ ասացի միակ տրամաբանական եզրակացությունը հենց դա է, որ մենք չունենք հայկական իշխանություն, մենք ունենք խաբեյությամբ օտար փողով Հայաստանում իշխանության եկած գործակալական ցանց հստակ, որը հետագայում զավթելով Հայաստանում իշխանությունը, խաբեյությամբ զավթելով իշխանությունը, ստեղծել է հանցավոր խմբավորում հետագայում Հայաստանի իշխանության տարբեր ճյուղերում իր շոշափուկները տարածելու մետաստազների նման, քաղցկեղի նման ամբողջ պետական համակարգում տարածվելու ուղղությամբ։ Եվ այս ամբողջ ընթացքում իրենք օգտագործում են նույն գործիքակազմը, որով իրենք աշխատել էին մինչև 2018 թվականը 15 տարի շարունակ այդ ուղղությամբ աշխատել են, եւ 18 թվականի մայիսից մինչև հիմա էլ շարունակում են արդեն որպես իշխանություն, զավթելով պետական բոլոր ռեսուրսները, իրացնում են այս գիծը, ինչ ասեմ։ Փաշինյանը խոսեց 29,848 կիլոմետր տարածքով Հայաստանի մասին, իսկ նրա ղեկավարած խորհրդանական ֆրակցիայի ներկայացուցիչը հայտարարեց, որ Գորիս Կապան ճանապարհի հատվածը փաստորեն Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքի մեջ չի մտնում։ Ես չգիտեմ այդ տխմար անձնավորությունը, որը իրեն համարում է գործիչ, հա, ես չգիտեմ ինչի գործիչ է համարում, բայց նման հայտարարությունները ինչով է հիմնավորելու հետագայում քրեական գործի հարուցումից հետո, իր նկատմամբ քրեական գործի հարուցումից հետո ինչ է բարբաջելու այդ կենթանին, ես ուղղակի դժվարանում եմ հասկանալ, որովհետև Գորիս Կապան ճանապարհի շինարարությունը, որը սկսվել է անցյալ դարի կեսերին, բոլոր խորհրդային Հայաստանի նույնիսկ փաստաթղթերով այդ ճանապարհը եղել է Հայաստանի խորհրդային հանրապետության սահմաններում բալանսի վրա, որևէ հիմք, որ այդ ճանապարհը չի եղել խորհրդային Հայաստանի տարածքում, նա չունի հայտարարելու։ Ես չեմ խոսում 20-ական, 25, 29 թվականների քարտեզների մասին, թե քանի քառակուսի կիլոմետր էր Հայաստանը։ Ես դրա մասին դեռևս չեմ, ես խոսում եմ հենց ճանապարհի շինարարության ժամանակ, նույնիսկ վարչական ներքին բաժանման ժամանակ, խորհրդային միության ժամանակ։ Բանը հստակ խորհրդային տնտեսությունը շատ, սենց ասենք, միամիտ մարդիկ չէին, եւ երբ որ ճանապարհը կառուցվում էր, հստակ փոխանցվում էր ինչ որ մեկի բալանսին, եւ այդ ինչ որ մեկը խորհրդային Հայաստանն էր, որը միջազգային իրավունքի միավոր չէր, բայց ինքը խորհրդային վարչական միավոր էր։ Այս առաջին, երկրորդ, 91 թվականի անկախության վերանվաճումից հետո այս ճանապարհը երբևէ չի եղել ախր Ադրբեջանի կազմում։ Ավելին, Ադրբեջանի հանրապետությունը իրեն հայտարարել է դեմոկրատական Ադրբեջանի 18-20 թվականի ժառանգորդ, որի սահմանների մասին ընդհանրապես չարժի խոսել, որտեղ չկային Նախիջևանը, չկար
Արցախը մինչև 21 թվականի Արավել եւս Սյունիք չի եղել։ Սյունիք չի եղել այդ տարածքներում։ Այսինքն ինչին վրա է այդ հայատյաց կենթանին հիմնվում նման ապուշագույն հայտարարություն անելուց, ես ուղղակի հրաժարվում եմ հասկանալ։ Բայց նման հայտարարությունները հնչում են իրենց գործիչ համարող կամ գործիք հանդիսացող ինչ որ կենթանիների կողմից եւ հայ ժողովրդի մտքի մեջ կասկածը անգնում։ Բա լավ, եթե մեկը պատգամավոր է, լուրջ դեմքով կանգնում է քաղաքական թիվ 1 ամբիոնի առաջ նման բանը հայտարարում, կարող է մի բան գիտի։ Չէ, չգիտի, որովհետեւ ինքը ուղակի կենթանի է, ինքը ուղակի սպասարկում է իր առաջնորդի քաղաքական հստակ հետևողականորեն իրականացվող թուրք-ադրբեջանական ծրագիրը եւ սպասարկում է այդ ծրագիրը նման ապուշ հայտարարություններ անելով, անհիմն հայտարարություններ անելով։ Կներեք, ես բորբոքվեցի եւ ինչ որ բառեր ասեցի։ Դուք ցանկացեք, ես հարցս չվերջացրեցի։ Դե գիտեք, հա, հարցս չվերջացրեցի։ Ուզում եմ դժվար է նման կերպարների հայտարարություններին բուրըն չարձագանքել։ Արդյոք վտանգ չկա, որ այսպիսի հայտարարությունները Ադրբեջանը վաղը մյուս օրը, երբ որ կսկսեն սահմաններ գծել, իսկ դուք կասկած ունեք, կվերցնի, որ իսկ դուք կասկած ունեք, որ հենց դրա համար են արվում այս հայտարարությունները։ Հենց դրա համար են արվում այս հայտարարությունները։ Որպեսզի հղում տան հայկական աղբյուրը։ Այո, հղում տան հենց Նիկոլ Փաշինյան վերնագրով կերպարին, ու ասեն, որ 91 թվականին, այո, ԱՊՀ համաձայնագրով ճանաչել ենք տարածքային ամբողջականությունը։ Մի բան, որ հերքեց նույնիսկ հիմնադիր հողատուի բան թիմակիցների կողմից, որ Ալմաթայի հռչակագիրը ամենևին չի նշանակում տարածքային ամբողջականության ճանաչում, մանավանդ որ այս համաձայնագիրը վավերացվել է առաջին Գերագույն խորհրդի կողմից 92 թվականի փետրվարին, եթե ճիշտ եմ հիշում, եւ այնտեղ հստակ վերապահումները կան Հայաստանի կողմից։ Այսինքն ի՞նչ է նշանակում այս հայտարարությունները, եթե ոչ նորից կրկնեմ, թուրքերի ու ադրբեջանցիների օրակարգի սպասարկում։ Եվ իր մոտեցումը, այո, հենց դա է, որ ես ձեզ խաղակարտերը կտամ, դրանով դուք ճնշեք մեզ եւ մենք տեղի ենք տալու։ Ահա։ Շնորհակալ եմ հետաքրքրի։ Ձեզ եմ շնորհակալ։ Կհանդիպենք, սիրելի բարեկամներ։